Ֆորտունա մարզային եթերում մոլորակ լրատվականի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհը հետզհետե դառնում է դժվարանցանելի։ Վարորդները դժգոհում են, որ արդեն տևական ժամանակ է ճանապարհին փոսային նորոգումներ չեն իրականացվում, որը ավելի է բարդացնում իրավիճակը։ Վաչե Մատինյանն է զրուցել դժգոհ վարորդների ու պատկան կառույցների ներկայացուցիչների հետ։ Հենց հիմա տրուբեք, օդի տրուբեք կծեց, մնացել եմ ես ցեխերի մեջ, թե ոնց եմ մտնելու սարկեմ, ինքը ավտոն տարմաժենի է, չի կարա էտա, վսյո պրծավ, մինչև ես թավալվեմ ես ցեխերի մեջ։ Շահեն Դավթյանն է, ամիսը մի քանի անգամ իր բեռնատարով ստիպված է լինում անցնել Վանաձոր Ալավերդի միջպետական ճանապարհով։ Արդեն քանիսս մեքենան լուրջ վնասել է, հաճախ էլ հրաշքով փրկվել լուրջ վթարներից։ Ասում է ճանապարհի ողջ երկայնքով ծուղակներ են, հատկապես անմխիթար վիճակ է թունելներում և Փամբակ համայնքի հատվածում։ Մինչև Ալավերդի ահավոր վիճակը, շատ ահավոր, չեմ խոսում, որ ընդամենը թունելը երևի 100 մետր է կազմում։ Ես ավտոն ոչ մի ձևով չի անցնում, եթե ինքը մտա, ոչ մի ավտո չի մտնելու։ Ու պրոպկա պատկերացնում է սրան հետ առաջ անել է այս տեխնիկային։ Ամենավերջում կարող է իրար վրա դանակ քաշենք, իրար սպանենք։ Դե մենք էլ հայ ենք, դենց է, վրաստի հարձակվեք իրար վրա, չենք ասում, կանե տենանք ինչ կարելի անել։ Վրդովված են բոլոր վարորդները, վերջիններս նշում են, որ նշված ճանապարհահատվածում այս տարի ոչ մի աշխատանք չի կատարվել, միայն հսկայական փոսերում մի քիչ ավազ են լցրել։ Հայաստանը Վրաստանի հետ կապող այս ճանապարհը Լոռու մարզի ամենածանրաբեռնված ճանապարհն է։ Խցանումների, քարաթափման ու վթարների այստեղ կարելի է հաճախ հանդիպել, նշում են վարորդները։ Շատ տխուր վիճակը, ծերից ծեր, ինչ կարաս ասես, մենակ պահանջում են գույքարկ, տեխասմոտր և այլն և այլն։ Ամեն օր ջարդեմ ես մեքենայի լրիվ խադավոն թափում եմ։ Տաշկերով ոտեք տեսնեմ ոնց են աստեմ մեքենաները ջարդելով։ Դուք ճանապարհ տենում եք, որ ես վիճակը նկարագրեմ։ Ստեղ ճանապարհ չկա, պրոստը կոտրատում եք մեխանիզմը, չեք իմանում ինչ անեք, ինչ չանեք, ծախսերը շատ անում եմ, ես նաճատիկները չեմ արդատրում։ Ֆուրը որ մտնում է մեջը, զորով է դուրս գալիս։ Փամբակ գյուղի մեջ ես, տվյալ որտեղ կայնացենք, մեկ էլ Փամբակից դեպի Կիրովական, այնտեղ մի հատված կայլ, որ լրիվ անանցանելի է, սաղ մեքենաները ջարդվում, մենակ տեխասմոտրի բանի փող են ասում, վրաս մուծեք, բայց յանքի անց գործը չեն անում։ Իսկ որ դուս ես գալի տեխասմոտր, եսի մինչ, ապա, ինչքան չես կարամ, օգտագործես, ինչքան ծախսեր ես անում։ Ջարդվում է մեքենաները, ի վիճակի չեն սարքելու, ճանապարհները խոստացել են սարքել ու դեռ չկա, այդ շարժը չկա, այդքան գումարներ տալիս են ավտոմեքենաները սարքելու, գոնե իրանց վառելիքը կառնի։ Փամբակի համայնքապետը նշում է, որ ճանապարհին մի քանի անգամ նորոգման աշխատանքներ են կատարվել, սակայն կամ ասֆալտի որակով, կամ էլ առատ տեղումներով պայմանավորված ձմռանը նորից փոսել են առաջացել։ Իսկ հիմա ըստ Սողոմոն Ուլիխանյանի աշխատանքներ չեն կատարվում, որովհետև կար ժամանակ անց Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհը պետք է վերակառուցվի։ Այդ նպատակով կառավարության հայտարարած մրցույթն արդեն կայացել է, մնում է մեկնարկեն աշխատանքները։ Քանի որ արդեն մրցույթը կայացել է, պետք է վերանորոգվի հիմնականում, հիմնա վերանորոգվի ճանապարհը, երևի այդ պատճառով շատ ուշադրություն չեն դարձնում, բայց նորից եմ քրքրում, բացի թողի վիճակ չի։ Երևի մի շաբաթ առաջ բանի ճանապարհը վերանորոգման է ճաշին տեղամասի կամազներ կանգնած, մի քանի կամազ բերել են դատարկել, բանվորները ձեռով այդ փոսերը լցրել են։ Դիմեցինք նաև Լոռու մարզպետարան, որտեղից եւս տեղեկացրին, որ ճանապարհի միջպետական լինելով պայմանավորված վերահսկողությունը իրականացվում է տրանսպորտի եւ կապի նախարարությունը։ Մարզպետարանում տեղյակ են, որ շուտով մեկնարկելու են հիմնանորոգման աշխատանքները, բայց հստակ ժամկետներ նախարարությունը դեռ չի նշում։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ, Փամբակ։ Շարունակում ենք թողարկումը, տեղափոխվենք Տաշիր։ Ռուսաստանը բնակ երիտասարդները քաղաքին մարդատար փոխադրամիջոց են նվիրել, որն արդեն ծառայում է իր նպատակին։ Մանրամասները տեսանյութում։ Տաշիրի համայնքապետարանը Ռուսաստանը բնակ ծագումով Տաշիրցի երիտասարդների կողմից նվեր է ստացել մարդատար ավտոմեքենա։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը նշեց, որ մեքենայի կարիք համայնքում կար, այն անհրաժեշտ է սպորտային, մշակութային եւ այլ բնակավարներում, թե երեխաների եւ թե խմբերի տեղափոխելու համար։ Կարիքը կար մեքենայի, մարդատար մեքենայի, քանի որ
մենք ամիսը մի քանի անգամ պայմանագրային մեքենաներ ենք վերցնում մշակույթի, սպորտի երեխաներին միջոցառումներին ուղարկելու համար։ Ռուսաստանաբնակ երիտասարդները կազմակերպել էին դրամահավաք և գնել էին Մերսեդես տրանզիտ մարդատար ավտոմեքենան։ Բոլոր տղաներին տեղեկացնել են, բոլոր իրենց համաձայնությունն են տվել և կհավաքեն գումար համապատասխանաբար, որպեսզի կարողանան ձեռք բերել այդ մեքենան։ Բարերար երիտասարդները ոչ միայն գնեցին ավտոմեքենան, այլ նաև հոգացին մեքենայի փոխադրման բոլոր ծախսերը։ Օրեր անց մեքենան արդեն տեղափոխվեց Տաշիր, այն պատկանում է Տաշիրի համայնքապետարանին։ Մեքենան հիմա արդեն գտնվում է Տաշիրում, որում պետհամարանիշները նվիրատվություն արվել է քաղաքի անունով, արդեն պետհամարանիշները հանված են և մեքենան կարող պատրաստ է իր ծառայությունները մատուցելու։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանը վստահեցնում է, որ տվյալ ավտոմեքենան կծառայի իր նպատակին, այն կօգտագործվի ոչ միայն Տաշիրի սպորտային և մշակութային խմբերի համար, այլ նաև բարեգործական նպատակներով։ Մեքենայի ծառայություններից օգտվելու են ոչ մենակ Տաշիրի բնակիչները կամ Տաշիրի բնակության երեխաները, քանի որ ուրեմն սպորտային և մշակութային հիմնարկներ հաճախում են նաև գյուղական համայնքների երեխաները, ուստի և բոլորն էլ օգտվելու են այդ մեքենայի ծառայություններից։ Պաշամատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։ Կրկին Տաշիրից, ինչպես են մանուկների միջազգային օրը նշել այստեղ, Հանի Հարությունյանն է պատմում։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը Տաշիրում նույնպես նշվեց բարձր տրամադրությամբ։ Վաղ առավոտից քաղաքային այգին և հրապարակը լի էր փոքրիկների ծիծաղով, ժուպիտով և խանդավառությամբ։ Քաղաքապետարանի կողմից կազմակերպված միջոցառումներն ավելի ոգևորեցին մանուկներին և նրանց ծնողներին։ Երեխաները այնպիսի պարգև են Աստծո, որ ինձ թվում է մենք բոլորս էլ կարանք ամենալավն ու բարին կանաչ ճանապարհը, որ միշտ իրանք ունենան։ Փոքրիկները մասնակցեցին կավճանկարչությանը և սիրով դիտեցին Շուշաններ ու Տաշիր պարային համույթների ելույթները, ինչպես նաև արվեստի դպրոցի նկարչական խմբակի սաների տեղում կատարվող աշխատանքները։ Նկարող երեխաները վերջում արժանացան խրախուսանքի։ Ներկաների համար ցուցադրվեցին արտադպրոցական կենտրոնի ձեռագործական խմբակի սաների գործերը։ Վերջում մշակույթի տանը ցուցադրվեց Աթաբեկ Խնկոյանին ապաստակի տունը տիկնիկային ներկայացումը։ Վանաձորի տիկնիկային թատրոնի դերասանները ժամանել էին Տաշիրի քաղաքապետարանի հրավերով։ Տոնական օրը ես հրապարակվեց երեխաների ուրախ երգու պարով։ Հանի Հարությունյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ, Տաշիր։ Եղանակը շարունակում է անակնկալներ մատուցել, այսօր ողջ օրը լոռու մարզում տեղումները չեն դադարել, գրեթե նույն եղանակն էլ սպասվում է վաղը։ 9:11-ի օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Կներկասնենք, քանի ռոխսազանգ է ստացել ճգնաժամային կառավարման կենտրոն և ինչ բնույթի է ռոխսազանգը։ Մինչ այս պահը ճգնաժամային կառավարման կենտրոն ստացվել է մոտ 100 ռոխսազանգ, դրանցից մի քանիսի սպասարկումը փոխանցվել է տարածաշրջանի շրջանների քաղաքապետաների կոմունալ և բարեկարգման բաժիններին, ինչպես նաև շտապօգնության ծառայությանը։ Մեր կողմից սպասարկվել է 1 կենցաղային կանչ Վանաձոր քաղաքում։ Լավ, իսկ առաջիկայում եղանակ ինչպիսին է լինելու։ Ըստ օդհոթաբանական կահանից ստացած տեղեկատվության, վաղը և հունիսի 6-ին մարզի տարածքում սպասում են դեղումներ, ամպրոպ, ջերմաստիճանի իրական նվազում չի ակնկալվում, սակայն պահպանում է դեռևս կարկուտի հավանականությունը։ Իսկ այսօր մարզում տեղացած կարկուտից ահազանգեր ստացել եք։ Այս պայծառությամբ դեռևս ահազանգեր չունենք այդ կապակցությամբ։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Անի Հարությունյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Տեղի ունեցել Վանաձորի զարգացման խորհրդի հերթական նիստը, որի ընթացքում խոսվել է համայնքի զարգացման հեռանկարների մասին։ Շեշտը դրվել է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման, ինչպես նաև ոլորտի մասնագետների ներգրավման վրա։ Հանդիպման մյուս մանրամասները հաջորդ տեսանյութում։
Վանաձորի զարգացման խորհրդի նպատակն է աջակցել Վանաձորի զարգացմանը, նպատակահղված ծրագրերին հրավիրված նիստի սկզբում հիշեցնում է վանաձորցիների միավորման ղեկավարը, ավելացնելով, որ ոլորտ առ ոլորտ վեր են հանվում խնդիրները, դրանց լուծման ճանապարհները, որոնք էլ փաստաթ խտերով արդեն կհասնեն մարզային իշխանություններին տեղական անկնակառավարման մարմիններին ու ղեկավարությանը։ Եվ հետևողականորեն պետք է հետևենք, որ ինչը որ հնարավոր է լուծել, անպայման լուծվի, որովհետև հարցեր կան, որոնք կախված չեն գումարներից կամ կախված են շատ փոքր գումարներից։ Հերթական հանդիպման նպատակը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի հնարավորությունների քննարկման ուղղված Վանաձորյան հարթակից։ Հանդիպմանը խոսվեց տեղեկատվական տեխնոլոգիաների գործունեության մասին, քաղաքում այս ոլորտի առջև ծառացած խնդիրներից ու հետագա աշխատանքներից ոլորտի տեղացի մասնագետների մասնակցությամբ։ Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և ելույթյան բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը նշում է, որ այս հանդիպման նպատակն ու ընդհանուր նախաձեռնությունը նախ եւ առաջ ուղղված է քաղաքի վերականգնողական ծրագրերին։ Այսօր եթե Վանաձորում կառուցվում է Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, դա մարզպետարանի և էկոնոմիկայի նախարարության ծրագրի արդյունքում է ստացվել, դեռ 2012-15 թվականի ներկայացված էր ռազմավարություն տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ինժեներիայի մասով, և մարզպետարանը առաջարկությամբ և նախաձեռնությամբ հանդես եկավ և կառավարություն ներկայացրեց իր առաջարկը և նախարարություններ, կազմակերպվեցին համապատասխան միջոցառումներ, ժողովներ, սեմինարներ, հրավիրվեցին կոնկրետ մասնագետներ, որոնք որ և մեր քաղաքի, և մեր մարզի, և կոնկրետ հանրապետությունում և էկոնոմիկայի նախարարություններ ներգրավված, և կոնկրետ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ Մի խոսքով, այն նախաձեռնությունը, որ այսօր իրականություն է դարձել, դա Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնն էր, սա լուրջ ներդրում ուներ մարզպետարանը։ Հասմիկ Մկրտչյանի խոսքով ծրագրի արդյունավետությունը նաև տեղեկացվածության հիմքում է ընկած մասնագետների ներգրավմամբ նաև։ Ինչ է անում և ծախի իմանա աչն ինչ է անում, թափանցիկության իմաստով նոր աշխատատեղերի հայտարարություններ, որ կտրվեն արդեն տեխնոլոգիական կենտրոնում, տեղեկացված լինեն և երիտասարդ մասնագետները և գործող կառույցները։ Սա շատ կարևոր է, քանի որ 21-րդ դարում մենք քայլ-քայլ գնում ենք դեպի տեղեկատվական տեխնոլոգիաների դար, իսկ առանց դրա պատկերացնել կարծում եմ անհնար է։ Հրավիրված խորհրդակցությանը ներկաները խոսեցին ոլորտի խնդիրներից շեշտելով հատկապես մասնագետների պակասը, որի բաց լրացնելու գործում էլ կազմակերպվել են դասընթացներ Լոռու մարզպետարանի աջակցությամբ։ Ներկաները բարձրացած հարցերի վերաբերյալ առաջարկեցին տարբեր մոտեցումներ լուծման նպատակով։ Անահիտ Կապետյան, Ավետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանն ենք նախատեսել այս թողարկման համար։ Մնացեք խաղաղությամբ, հաջողի հանգստյան կիրակի, ցտեսություն։